Բարի աշնանային առավոտեմ մաղթում բոլոր մեր հեռուստադիտողներին, ովքեր միացել են մեզ եւ իհարկե դիտում են Բարելույս ծրագիրը։ Սիրով ողջունում եմ ձեզ, ես Երվան Մարեանն եմ, տաղավարից աշխատում եմ ձեզ համար եւ իհարկե առաջարկում եմ, որպեսզի լինենք միասին եւ յուրաքանչյուր աշխատանքային օր չմոռանանք միացնել հեռուստացույցը, դիտել Կոտայք TV-ին եւ Բարելույս ծրագիրը։ Այսօր 6 նոյեմբերի 2023 թվական օրը 2:07-ի ձեզ մաղթում եմ հաճելի, խաղաղ եւ իհարկե ձեռբերումներով լեցուն աշխատանքային շաբաթ։ Այսօր քո առողջությունը էջում մենք կխոսենք ուրցի օգտակար հատկությունների մասին, տեսնենք թե ինչով է այն օգտակար, որ մենք օգտագործում ենք մեր սննդի մեջ եւ կենցաղում։ Ուրցն ամենատարածված դեղաբույսերից է, որը մարդիկ օգտագործում են նաեւ որպես համեմունք, ավելացնելով տարբեր ուտեստներին։ Շատ օգտակար է նաեւ այս բույսի թուրմը, որը կիրառվում է ամենատարբեր խնդիրների դեպքում, սակայն այնուամենայնիվ քչերին է հայտնի, թե ինչ օգտակար հատկություններով է օժտված ուրցը։ Ուրցով թեյը մասնագետները խորհուրդ են տալիս խմել տարբեր հիվանդությունների ու խանգարումների դեպքում։ Այս թուրմն օգնում է բարելավել տեսողությունը եւ հիանալի միջոց է բորբոքումներից ազատվելու համար։ Սա է պատճառը, որ այս թեյը խորհուրդ է տրվում խմել բերանի խորոչի բորբոքումների եւ լնդերի ու ատամների հիվանդությունների դեպքում։ Ուրցի թուրմով կոմպրեսներն օգնում են մեղմել տհաճ զգացողությունները միջատների խայթացի դեպքում, ինչպես նաև ազատում են նստանյարդի հետ կապված խնդիրներից։ Բացի այդ, այս կոմպրեսները շատ օգտակար կարող են լինել նաև մաշկային տարբեր խոցերի ու էկզեմաների դեպքում։ Այս դեղաբույսի թուրմն օգնում է նաև մեղմել գլխացավերն ու բարելավել հիշողությունը, իսկ իր խորխաբեր ազդեցության շնորհիվ այն համարվում է մրսածության ու սուր շնչառական վարակիչ այլ հիվանդությունների դեմ պայքարի լավագույն միջոցներից մեկը։ Ուրցի բաղադրության մեջ կան նաև նյութեր, որոնք օգնում են կանխել շականակագեղձի բորբոքումն ու բարելավել տղամարդկանց ծառական առողջությունը։ Բացի այդ, ուրցը հիանալի միջոց է մաշկի ու մազերի հետ կապած մի շարք խնդիրներից ազատվելու համար։ Այս թուրմով գլուխը լվանալը կօգնի ազատվել գլխամաշկի թեփից ու մազաթափությունից, իսկ մաշկը լվանալու դեպքում կարելի ազատվել բժշկներից ու մաշկային այլ հիվանդություններից։ Եղեք ուրախալի ձեր առողջության հանդեպ, հարգելի հեռուստադիտող, եւ մի տրվեք ցանկացած տիպի ասեկոսների եւ օգտագործեք ուրցը, եղեք առողջ, առողջ դիմավորեք յուրաքանչյուր Բարելույս, բայց իհարկե յուրաքանչյուր սննդամթերք օգտագործելիս պարտադիր դիմեք բժշկի, որպեսզի հետագա բարդություններից խուսափեք։ Այս պահին, ինչպես յուրաքանչյուր օր, մենք առաջարկում ենք ձեզ վայելել լավ երաժշտություն, եւ լավ երաժշտությունը հասնում է հոգուն ու բարձրացնում տրամադրությունը։ Բարձրացնում ենք տրամադրությունը եւ վերադառնում դիմավորելու մեր այսօրվա հյուրին։ Եվս մեկ անգամ Բարելույս եմ մաղթում բոլոր նրանց, որ միացաք մեզ եւ իհարկե դիտում եք Բարելույս ծրագիրը։ 3 նոյեմբերի 5-ին Հայաստանի Հանրապետությունը նշեց հետախուզական զորքերի օրը։ 1992 թվականի նոյեմբերի 5-ին ավարտվեց Հայաստանի զինված ուժերի հետախուզական ստորաբաժանման ձևավորումը։ Հոգեբանական կայունություն, տարբեր դժվարությունների եւ արգելքների հաղթարման ժամանակ, մասնագիտական հմտություններ ու մարտական վարպետություն, ազնորացություն դրսեւորելու պատրաստակամություն, Արցախյան պատերազմի ժամանակ կամավորական ջոկատների եւ ինքնապաշտպանական ուժերի կազմում ձևավորվեցին առանձին հետախուզական խմբեր, որոնք տեղեկություններ էին հայթայթում հակառակորդի մասին, միաժամանակ իրականացնում դիվերսիոն գործողություններ թշնամու թիկունքում։ Արդեն 92-ի նոյեմբերի 5-ին կամավորական ջոկատների հիմքի վրա ավարտվեց Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հետախուզական զորամասի ձևավորումը, եւ հենց այդ օրն էլ ավելի ուշ Հայաստանի Հանրապետության զինված ուժերում պաշտոնապես ընդունվեց հետախուզական զորքերի օր։ Այսօր առավել քան հայ հետախույզը պատրաստ է լուծել խաղը եւ մարտական գործողությունների ժամանակ իր առջև դրված խնդիրները։ Եվ այսպես մեր հյուրն է Աբովյան քաղաքի TV 2 հիմնական դպրոցի ռազմագիտության ուսուցիչ մայոր պարոն Սուրեն Կարապետյանը։ Բարելույս ձեզ։ Բարելույս, բարելույս։ Շնորհակալություն հրավերից մերժելու եւ առավոտը սկսելու ոչ թե դպրոցից, դասաժամերից, այլ իհարկե մեր տաղավարից։ Պարոն Կարապետյան, շնորհակալություն, եւ իհարկե հարցս ուզում եմ հետեւյալ ուղղել. ինչպես դրեցիք այս ուղին, հա՞։ Դուք եւս հետախույզ եք համարվում ու դուք մի փոքր խոսենք ձեր մասնագիտական ուղուց, ինչպես ընտրեցիք այս ուղին։ Դե ուղին ընտրեցի, երբ 92-93 թվականի պատերազմը տեսա, ես ինքս բնիկ ունեցի եմ, տեսնելով այդ պատերազմը ցանկություն հայտնեցի դառնալ զինվորական եւ ընդունվեցի Հայաստանի կողմից
Rusastani despadashnutyunum razmosumnaran. Որտեղ ստացալ էին անդիկոչում եւ նոր նշանակվեցի հրետանու զորամասում որպես մարտկոցի ռամանտար, հետո դիվիզիոնի շտաբպետ, հետո արդեն հետախուզության պետ այդ նույն զորամասում։ Դրանից հետո արդեն որպես հրետանու հետախուզության պետ բանակային կորպուս, առաջին բանակային կորպուսում եւ այդտեղ արդեն դուրս եկա այդ պաշտոնից արդեն որպես Toșaki, rozmanul zimvoracan Toșaki. Nu tens, transe to. Mă nimeni nu ce vara isor, zimvoracan. Zimvoracan. Iske, iske, așa, mă naca vor razma ghiduțiunec da sa vandum așa chiar nerin, aisor, heto khosenk, razma ghiduțian de nu care vor luțiun de prost nerin. Artem vețelor tarina. Շատ լավ, այ ինչ է պետք երեխաներին իմանալու ռազմագիտություն առարկա, եկեք խոսենք դպրոցից, ռազմագիտություն առարկայի կարևորությունից, մի փոքր մանրամասնենք ու պարզաբանենք հենց ռազմագիտության այսօր առավել քան կարևոր հենց այս առարկայի ուսուցումը դպրոցներում եւ ոչ միայն դպրոցներում։ Կարևորը կարևոր է, որովհետեւ երբ որ զորամասում ենք նոր սերունդ ենք տանում զինվորներին, նորեկները, երբ որ գալիս էին, տեսնելով, որ երևի թե կարելի ասել 60%-ը ընդհանրապես ռազմագիտությունից հեռու են. Ասում եմ, բարի խոսքերով հիշում ենք իրանց ռազմագիտության ուսուցիչներին, դե հիմա որ դարձա, որպես ինքս ռազմագիտության ուսուցիչ, գտնում եմ ճիշտ այն, որ երեխան պետք է միջև բանակ հասնելը պատրաստ լինի ծառայությանը, դա ցույց տվեց այս վերջի 44 օրյա պատերազմը, երբ պատերազմը սկսեց, երբ երեխաները նույնիսկ չէին անցել իրենց 40 օրյա կուրսը. Երեխան կարևորում են, որ իմանա ռազմագիտությունից կողնորոշումը տեղանքում, զենքից կրակելը, մարտավարությունը ճիշտ անի։ Այդ դպրոցական ծրագրերը որքանով են ռազմագիտության այս ծրագիրը, որքանով է հագեցած եւ որքանով է իրազեկում աշակերտին, որ իմանալի նշում եք, որ պետք է պարտադիր միջև ծառայության հասնել, նա իմանա զենքից կրակել, թաքնվել, չգիտեմ, այսպիսի բաներ։ Կատարվում են նման, այսինքն դասաprocess-ի ընթացքում ինչպես է անցնում հենց ռազմագիտության դասը։ Ես գտնում եմ, որ ռազմագիտության դասը գիրքը, որ կա ինչ-որ մեջ գրքում գրված է, եթե նույն ամեն ինչը պրակտիկ չարվի, երեխան չի հասկանալու այդ ինչա մեջ է գրված։ Օրինակ գրքի մեջ գրված է ռազմական տեղագրությունը։ Մենք այդ ռազմական տեղագրությունը դուրս ենք բանում դուրս, ժամացույցով, արևով, ասեղով, ամեն ինչով փորձում ենք գտնել հորիզոնի կողմերը, հետո դրանից հետո տալիս եմ խնդիրներ, իրենք այդ խնդիրները լուծելով հասնում են միջև նպատակին, բուն նպատակին, այսինքն կարողանում են կողմնացույցով շարժվել, կարողանում են քարտեզով աշխատել, գրքում ամեն ինչ ինչ որ կա, դա ինձ թվում ամենաճիշտը նաև, որ վերածել պրակտիկի։ Այսինքն ժամանակ առ ժամանակ դուք նրանց վարժանքների եք տանում կրակելու, հա, այսպես պատրաստակամություն։ Մենք կրակային պատրաստություն անցնենք աստուն օթամաղիչ զենքերով, բայց նաև համագործակցում ենք տարբեր ռազմահայրենասիրական ակումբների հետ, որտեղ ոնց որ լավագույն արդյունքներ ցուցաբերած երեխաներին տանում ենք իրենց մոտ, նաև իրենք տեսնում են, թե ինչպես են պարապում ռեալ, օրինակ այդ հետախույզները, ռեալ երկրապանները, ու երկրապանները, պատան երկրապանների հետ են համագործակցում, երեխաները գնում են իրենց մոտել են պարապմունք դրանց կացնում։ Սիրով են այս ամենը կատարում երեխաները, արդյոք դե տարատեսակ առարկաներ են անցնում դպրոցական հացրագրով, բայց ռազմագիտությունը եւս մի հնարավորություն է, որ ծանոթանան, գնան ենթադրենք քրակային պատրաստության դաշտ, չգիտեմ, այս ամենին իրենք որքան սիրով են մասնակցում։ Շատ երեխաները սիրում են առարկան, դե հետաքրքիր առարկա է, երբ սովորեցնում ես օրինակ երեխային, թե ինչպես կարելի է դուրսը առանց լուցկի կրակ հայթայթել, երբ ինքը այդ ամենը տեսնում է, երբ ինքը հասկանում է, թե ինչպես է պարապում զինվորը, ինչ պետք է իմանա զինվորը, նա հետաքրքիր է իրանց համար, ու ասեմ ավելին,
Այսօր կան մի քանի կազմակերպություններ, որոնք հենց նախապատրաստում են, այսպես ասած, ռազմական աղջիկներ եւ տղաներ կապ չունի, ու աղջիկները իսկապես գերազանցում են ու շատ գովելի է։ Այ աղջիկները առաջ ուրիշ մասնակցությունների ընտրում, հիմա ոնց որ ավելի շատ գալիս են դեպի հենց ռազմական գործը, որքանով եք դու կարևորում ու ողջունում այս գործը։ Աղջիկների գործը ռազմական ուղիում պետք է գալիս, բայց կարող եմ իմանալ ոչ միայն ոչ մենակ թե մարտի դաշտում չէ, կարող են լինել կապավոր, կարող են լինել որպես համակարգչ աշխատող, բայց ճիշտ չեմ գտնում, երբ որ նա հայտնվում է մարտի դաշտում։ Այո, իսկապես դա արգելված է, այսպես ասած, տղամարդիկ պետք է շատ քան տղամարդիկ աշխիկներ հետ ուրիշ գործով զբաղվեն։ Այո, միանշանակ, պարոն Կարապետյան, շնորհակալություն, դեռ կշարունակենք մեր զրույցը, արգելի հեռուստատող, այս պահին առաջարկում եմ դիտարկել Սահլովակ, եւս մեկ անգամ վայելել երաժշտություն եւ վերադառնալ ու շարունակելու մեր զրույցը։ Շարունակում ենք մեր զրույցը հարգելի հեռուստադիտով մեր հյուրի հետ։ Հիշեցնեմ, որ մեր հյուրն է Աբովյան քաղաքի TV2 հիմնական դպրոցի ռազմագիտության ուսուցիչ մայոր պարոն Սուրեն Կարապետյանը։ Պարոն Կարապետյան, խոսում ենք հետախուզությունից, դուք հրետանային հետախուզություն եք ուսումնասիրել, սովորել, ավարտել, աշխատել նաև, այն մի փոքր պատմենք հենց հետախուզությունից, ինչ է հետախուզությունը, ով է հետախույզը այսօր եւ ինչ պետք է իմանա, մասնագիտական ինչ հմտություններ ու կարողություններ պետք է նա տիրապետի, որպեսզի հաղթի մարտի դաշտում, այսպես ասած։ Հետախույզին միշտ բանակում ասում են բանակի աչքերն է։ Աչքեր, հա, որը պետք է տեսնի ամեն ինչ։ Հետախույզը պետք է կարողանա գործել ոչ ստանդարտ։ Ունակ լինի գործել ոչ ստանդարտ։ Իրենց մոտ պատրաստությունն է ուրիշ, ավելի քան բարձրացած, ինչ կարող ասել, ճիշտ որպես հետախույզ դուք պետք է ասեք կարևորություն, այն նշեցիք որպես բանակի աչք, հանդիսանում է որպես բանակի աչք, ինչով է առավել քան, չգիտեմ, մեկ այլ ստորաբաժանման, հա, ենթադրենք տանկիստներ։ Հետախույզը դա շատ տարբերվում է, երեք մասի է հիմնականում բաժանվում, դա խորքային, թիկունքային եւ խորքային, դաշտային եւ թիկունքայինը։ Թիկունքայինը, հա։ Հա, հակահետախուզությունը հիմնականում բանական հետախուզությունը օգտագործում է աշխատման ժամանակ, երբ պետք է իմանալ տեղեկությունները հակառակորդի առաջնագծի վերաբերյալ, առաջնագծից խորքային դեպի կատարել դիվերսիոն աշխատանքներ, թույլ չտալով մոտիկանա հակառակորդի սննդային տեխնիկան, զինամթերքները, որ չմոտիկանան հասցնեն, դա էլ արդեն դիվերսիոն աշխատանքներն է։ Տարբեր տեսակի միջոցառումներ պետք է կատարի, հետախույզը պետք է իմանա ամեն ինչ։ Եվ կրակել եւ հրետանին, եւ ականան հետ, եւ սովորական կրակելը բազմաբովանդակալից գիտելիքներ պետք է ունենա։ Շատ լավ։ Այ երեխաներին դուք դասերի ընթացքում սովորեցնում եք հետախուզություն, ինչպես այն իրականացվում, ինչ միջոցներով, դե գրական պատրաստությունից զատ նրանք պետք է նաև իմանան թաքնվել կամ սողոսկել, այսպես ասած, ինչպես հասնել թշնամուն, որպեսզի կորզեն ինֆորմացիա ու հակահարված տան։ Սովորում ենք մենք, ճիշտ է, գրքերում դա չկա, բայց օրինակ գրքում տրված է մարտավորության հիմունքները թեման, որտեղ կա հարցակում եւ պաշտպանություն այդ թեմայի շուրջ, մենք պարապում ենք երեխաների հետ պրակտիկ տեղաշարժ դաշտի միջոցով, տեղաշարժ անտարի միջով, հետախուզի քայլը, որ առանց ձայնի քայլեն, տեղադրելով նարնակները, տարբեր միջոցառումներ ենք պարապում, ինչպես են անմիջապես բաց ազատվում, ինչպես են անմիջապես անցնում պաշտպանությանը, պրակտիկ աշխատանքներով երեխաները ներգրավում են այդպես եւ ավելի հետաքրքիր է իրանց լինում, շատ հետաքրքիր անցնում ենք այդ դասերը, շատ իրանք են սիրում այդ հարցում, ամենակարևորը սիրով են մասնակցում։ Շատ լավ, մենք խոսեցինք խոսքի սկզբում աղջիկների ներգրավվածություն այսօր տարբեր ռազմական, հա, այս գիտելիքների պատրաստության
ներգրավման մեջ, բայց տղաները ևս ավելի են ուզում, որ իրենք շարունակեն իրենց ուսումը ռազմաուսումնական վարժարաններում, կան արդյոք հետո, հա դպրոցնավարտելուց հետո, ոմանք ընտրում են, չգիտեմ, մաթեմատիկա, կիբեռնետիկա կամ հաշվողական մեքենաներ, այսպես ասած, IT ոլորտ են ընտրում, կան ձեր աշակերտներ, որոնք ընտրում են հենց ռազմական ուղին, ձեր ուղին, այսպես ասած։ Կան մեր դպրոցի շրջանավարտներից ունենք մի քանի տղաներ, ովքեր ընտրել են ռազմական ուղին և ընդունվել են Մոնտեմերկունյանի ռազմական վարժարանը, Շարունակում են հա, իրենց ուսումը արդեն վարժարանում։ Տեղյակ եմ նաև, որ երկու հոգի ունենք մեր ընդհանուր շրջանավարտներից, ովքեր ընդունվել են Վազգեն Սարգսյանի անվան համալսարանը ռազմական։ Դուք ձեր դասերի միջոցով, դուք նրանց խորհուրդներ կամ չգիտեմ բարոյահոգեբանական վիճակ, այսպես ասած, բարձրացնել նպատակով, ուղղորդում եք նրանց, որպեսզի ընտրեն այս ուղին, թե իրենք են միևնույն ընտրում, իրենց ծնողներն են ընտրում։ Ընտրությունը կատարել է միևնույն առաջնահերթ ծնողը, երեխայի հետ խորհրդակցելով, միշտ ոնց անում, ծնողը երեխային առաջարկում է տարբեր ուղիներ, երեխան ընտրում է և ծնողը երեխայի մեջքին կանգնելով օգնում ամեն ինչով, որ երեխան հասնի նպատակին, բայց հիմնականը ճիշտ է, երեխան պետք է ընտրի իր մասնագիտությունը, ես գտնում եմ ճիշտը դա է։ Ինչ է պետք այսօր լավ ռազմական գործիչ լինելու համար, լավ հետախույզ լինելու համար, ռազմաուսումնական վարժարաններ, համալսարանները, այսպես ասած, հայրենասիրություն, հայրենասիրությունից են կողմ ոչ մի բան ես չեմ գտնում ճիշտ, մնացածը արդեն գիտելիքը կտան ուսուցիչները։ Իսկ եթե մարդու մեջ կա այդ հայրենասիրություն հասկացողությունը, ով է ձեզ համար հայրենասերը համարվում առհասարակ, կամ ինչ է ձեզ համար հայրենասիրությունը, որտեղ ես գիտեմ, որ հայրենասեր լինում են լուրը ու պետք է բարձրագոչ խոսքերով ու բառերով ասել, պետք է լուր կրել, ինչ է ձեզ համար հայրենասիրություն, այ դուք այսքան տարիներ ծառայում եք հայրենիքին, այս պահին էլ շարունակում եք ձեր ծառայությունը, կրթում եք սերունդներ։ Հայրենասիրությունը ես գտնում եմ ճիշտ է նաև, որ յուրաքանչյուր պահին, երբ պետք է լինում հայրենիքը պաշտպանելը, չնայես թե ընտանիքումդ քանի հոգի զավակում ես թողած, դու պետք է գնաս հայրենիքդ պաշտպանես։ Շատ լավ, նոր ուսումնական տարվան, դա իհարկե արդեն երկու ամիս է իրենք դասի գալիս են, ինչ նոր անելիքներ կան որպես ռազմագիտության ուսուցիչ, այս մասով մի փոքր էլ պատմենք եւ նոր անելիքներ ունենք, որ երեխաների հետ հեսա սկսելու ենք պարապմունքներ անցկացնելը քրական պատրաստումից, նախապատրաստվում ենք ճիշտ ասած դրա համար։ Մենք ունեցել ենք դպրոցը կազմակերպել արշավներ, հիմնականում այդ արշավների ընթացքում էլ 8-րդ եւ 9-րդ դասարանների հետ միասին այդ երեխաները շատ հետաքրքրվում էին հենց ռազմագիտության առարկան, ինչպես կարելի է օգտագործել անտառներում։ Մենք հայթայթում ենք կրակ առանց լուզգի, հիմնականում նոր անելիքների մեջից հենց դա է, որ կարևորում ենք պրակտիկ աշխատանքները, նույնիսկ եթե ձմեռը ձումն էլ գա, պետք է աշխատենք, ձումն օգտագործենք պրակտիկ աշխատանքների, որ հետո նրանք մեկնեն ծառայության ու արդեն իմանան ինչպես միշտ կողմնորոշվել տեղանքում և երբեք չընկրկեն, այսինքն չնահանջեն, որպեսզի առաջ գնան, շարունակեն իրենց մարտը և հաղթեն։ Շնորհակալություն ձեզ, պարոն Կարապետյան, շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար, որ եկաք և իհարկե ձեր խորհուրդներով, ձեր հետաքրքիր զրույցով լցրեցիք մեր այսօրվա եթերը ու հաստատ համոզված եմ, որ ձեր աշակերտները, մեր հետագա սերունդները, որոնց դուք դասավանդում եք, նրանց ռազմահայրենասիրական ոգին էլ ավելի կբարձրացվի ու նրանք շարունակեն իրենց գործը, այսինքն իրենց ուսուցչի գործը։ Շատ լավ, գոք։ Շնորհակալություն ձեզ, հարգելի հարցակցող, հիշեցնեմ, որ մեր հյուրներ Աբովյան քաղաքի թիվ 2 հիմնական դպրոցի ռազմագիտության ուսուցիչ մայոր պարոն Սուրեն Կարապետյանը։ Դիտում ենք տեսալովակ և վերադառնալով և իհարկե շարունակելով մեր աշխատանքը։
Շարունակում ենք մեր աշխատանքը, հարգելի հեռուստադիտող, այսօր նոյեմբերի 6-ն է 2023 թվական, սակայն ես առանձնացրել եմ երկու հետաքրքիր ծննդյան տոներ եւ ուզում եմ շնորհավորել բոլոր նրանց, ովքեր ծնվել են հենց նոյեմբերի 6-ին։ Այսօր նոյեմբերի 6-ին 1861 թվականին ծնվել է James Naismith-ը, կանադա-ամերիկացի մարմնակրթության ուսուցիչ, բժիշկ, հոգևորական, մարզիչ եւ նորարար։ Կանադայից Մաննաչուեստ Springfield մեկնելուց հետո նա ստեղծում է բասկետբոլ խաղը, գրում բասկետբոլի հիմնական կանոնների ձեռնարկը, ապա Կանզասի համալսարանի համար բասկետբոլի ծրագիրը։ Նեյսմիթը հասցնում է տեսնել, թե ինչպես է բասկետբոլը ընդունվում որպես օլիմպիական ցուցադրական մարզաձև, ապա 1936 թվականին պաշտոնապես ներառվում Բեռլինում կայացած ամառային օլիմպիական խաղերում։ Բացի այդ, Նեյսմիթը տեսնում է 1938 թվականին ազգային հրավերք մրցաշարի եւ 1939 թվականին ուսանողական սպորտաձևերի ազգային ասոցիացիայի մրցաշարի ծնունդը։ Շնորհավոր մեր James Naismith-ի ծննդյան օրը, ով ստեղծեց բասկետբոլը։ Եվ այսօր 1866 թվականին Թիֆլիսի Գավառի Շուլավեր քաղաքում է ծնվել դրամատուրգ, բանաստեղծ, ԽՍՀՄ գրողների միության անդամ Վահան Աղաբեկի Միրաքյանը։ Ծնվել է Շուլավեր, հետո քաղաքատիպ Ավան Շահումյանում, վրացական Մառնեուլի շրջանում, հենց 1873 թվականին սովորել է Սանահինի Սուրբ Աստվածածին վանքի դպրոցում, 1880-ից 1886 թվականներին արեստավորած դպրոցում, 1888 թվականին ավարտել է Գորի ուսուցչական սեմինարիան։ Շնորհավոր եւս Միրաքյանի երկնային ծնունդը եւ այն մարդկանց ծնունդն եմ ուզում շնորհավորել, ովքեր ծնվել են հենց նոյեմբերի 6-ին։ Եղեք առողջ, եղեք երջանիկ եւ ապրեք խաղաղ երկնքի ներքո։ Շարունակում ենք մեր աշխատանքը եւ այս պահին հետաքրքիր փաստեր էջնեմ մեր բարի լույս ծրագրում եւ սիրով ձեզ համար կներկայացնենք, պատրաստել ենք կիթառի ստեղծման եւ նրա կախարդական հնչյունների ոգեպարար երաժշտության մասին պատմող հետաքրքիր պատմությունը։ Դիտում ենք տեսանյութը եւ վերադառնում։ Կիթառն աշխարհում ամենատարածված գործիքներից մեկն է։ Գոյություն ունեն կիթառի բոլոր տեսակները եւ դրանք օգտագործվում են տարբեր տեսակի երաժշտության մեջ։ Կիթառ լարային երաժշտական գործիք աշխարհի ամենատարածված գործիքներից մեկը։ Առաջին կիթառները հայտնվել են դեռևս մեր թվարկությունից առաջ 2-րդ հազարամյակում։ Գործիքի զարգացման կենտրոնը եղել է միջնադարյան Իսպանիան, որտեղ կիթառը հասել է հին Հռոմից։ 18-րդ և 19-րդ դարերում իսպանական կիթառի արտաքին տեսքը և հնչողությունը փոփոխությունների են ենթարկում։ Նոր ձևի կիթառը դասական անվանումն է ստանում։ 20-րդ դարում ստեղծվում է էլեկտրակիթառը, որը լայնորեն գործածվում է երիտասարդական երաժշտական կուլտուրայում։ Երաժիշտը, որը նվագում է կիթառի վրա, կոչվում է կիթառահար, իսկ նա, ով պատրաստում է կիթառներ, կիթառի վարպետ կամ լյուտիե։ Կիթառը ունի 6 լար՝ մի, լյա, ռե, սոլ, սի և մի։ Կիթառը լարային գործիք է, որը երաժշտություն է ստեղծում լարային տատանումներից։ Մինչև էլեկտրական կիթառի զարգացումը եւ սինթետիկ նյութերի օգտագործումը, կիթառը սահմանվում էր որպես գործիք, որն ուներ երկար, տափակ, փայտյա ձայնատախտակ, կողեր եւ հարթ հետև, հաճախ գոգավոր մասերով։ Տերմինն օգտագործվում է տարբեր տեսակի լարային գործիքներ նկարագրելու համար, որոնք զարգացել եւ օգտագործվել են ամբողջ Եվրոպայում սկսած 12-րդ դարից եւ ավելի ուշ Հյուսիսային եւ Հարավային Ամերիկաներում։ Ժամանակակից լարային գործիքները երկար լարերով գործիքների հետնորդներն են, որոնք մի քանի հազար տարի առաջ կային հնագույն կենտրոնական Ասիայում եւ Հնդկաստանում։ Այդ պատճառով ժամանակակից արևմտյան լարային գործիքները, ինչպես կիթառը, ջութակը, ջնարը եւ այլն, հերու կապեր ունեն կենտրոնական Ասիայի եւ Հնդկաստանի ժամանակակից գործիքների հետ, այդ թվում տամբուրի, սեթարի եւ սիթարի։ 3300-ամյա հետական մի արձանագրությունում, որում երգիչը նվագում է լարային գործիք, լարային գործիքների ամենահին պատկերումն է։ Վիուելան կամ Վիոլա դե Մանո իտալերեն 15-րդ դարի երաժշտական գործիք է, որն իր ձևով նման է կիթառին։ Այն բարոկո կիթառի զարգացման հիմնական գործոնն է։ Վիուելան սովորաբար ուներ 6 լար եւ կառուցվածքով հիշեցնում էր ջնար, քառորդ լարային չափով, իսկ ձևով կիթառ, չնայած վաղ շրջանի գործիքն ուներ ավելի կարճ իրան։ Իր չափսերով գերազանցում էր նույնիսկ 4 լարանի ժամանակակից կիթառին։ Միջ 16-րդ դարը Վիուելան արդեն ստացել էր այժմյան կիթառի հիմնական տեսքը՝ կորաձև կաղապարով, լարատեղով, սակայն այն ավելի մեծ էր, քան ժամանակակից 4 լարանի կիթառը։ Վիուելայի հանրաճանաչությունը Իտալիայում եւ Իսպանիայում երկար չի տևում, քանի որ այն համընկնում է Եվրոպայի այլ տարածաշրջաններում հեղինակություն վայելող ջնարի հետ։ Նրանով կատարվող վերջին հրատարակված ստեղծագործությունը լույս է տեսել 1576 թվականին։
Միջդեռ 5 լարանի բարոկո գիտարը, որը 16-րդ դարի կեսերից սկսած գիտարել են Իսպանիայում, հանրճանաչություն վայելեց հատկապես Իսպանիայում, Իտալիայում և Ֆրանսիայում 16-րդ դարի վերջից մինչև 18-րդ դարի կեսերը։ Գիտարների տեսակներից են դասական գիտար։ Դասական գիտարն ունի նեյլոնեն լարեր և լայն պարանոց։ Այն օգտագործվում է տարբեր ոճերի երաժշտություն նվագելու համար, բայց հիմնականում դասական։ Այն հաճախ նվագում են անսամբլի հետ։ Գիտարահարները, մատները կամ եղուները քաղում են լարերը։ Ակուստիկ կամ ժողովրդական գիտար։ Ակուստիկ գիտարը նման է դասական գիտարի, բայց հիմնականում ունի պողպատելարեր և ավելի նուրբ պարանոց։ Այն սովորաբար նվագում են պիկով և օգտագործվում է բոլոր տեսակի երաժշտություններում, երկրից և ֆոլկից մինչև փոփ և ռոք։ Էլեկտրական գիտար։ Էլեկտրական գիտարն օգտագործվում է էլեկտրոնային պիկապներ և էլեկտրական ուժեղացուցիչներ, այլ ոչ թե մեծ խորոչի թափ։ Բոլոր տեսակի հետաքրքիր հնչյունները կարելի է կատարել էլեկտրական գիտարի միջոցով, օգտագործելով տարբեր ուժեղացուցիչներ, խեղաթյուրողներ և էֆեկտներ։ Նրանք շատ տարածված են ռոք, փոփ, ջազ երաժշտության մեջ։ Բաս գիտարն ավելի ցածր նոտաներ է նվագում, քան էլեկտրական գիտարը։ Այն հաճախ աշխատում է հարվածային գործիքների և հարվածային գործիքների հետ նվագախմբի ռիթմի հատվածը կազմելու համար։ Բաս գիտարների մեծ մասն ունի 4 լար, ի տարբերություն ստանդարտ գիտարների 6 լարերի։ Գիտարի և տհաճ գործիքների այլ տեսակների շարքում են բաջոն, լուտան, մանդոլինի և թավջութակի գիտարը։ Գիտարն այսօր աշխարհում ամենատարածված գործիքներից մեկն է։ Այն գլխավոր դեր է խաղում երաժշտության շատ տեսակների մեջ, ներառյալ փոփ, ռոք, ջազ, բլյուզ, քանթրի և ժողովրդական երաժշտություն։ Հանրաճանաչության պատճառներից մեկն այն է, որ այն համեմատաբար հեշտ է տանել և խաղալ։ Ակուստիկ գիտարը ամենուրեք կարելի է համեմատաբար հանգիստ նվագել և այն պահելը և տեղափոխելը հեշտ է։ Հանրաճանաչության մեկ այլ պատճառը երաժշտության բազմազանությունն է, որը կարելի է ստեղծել էլեկտրական գիտարի միջոցով։ Սա երաժիշտներին հնարավորություն է տալիս արտահայտել իրենց հույզերն ու գաղափարները տարբեր ձևերով։ Գիտարների մեծ մասն ունի 6 լար, բայց ոմանք ունեն այլ թիվ, ներառյալ հայտնի 4 և 12 լարային տարբերակների և հազվագյուտ գիտարներ 7, 8, 9 և 10 լարերով։ Fender գիտար ընկերությունը օրական պատրաստում է շուրջ 90,000 գիտարի լար։ Մեր ժամանակներում ապրող լավագույն հայ գիտարար, երգիչ, երգահան է համարվում Եղիշե Արտյոմի Պետրոսյանը։ Որքան էլ տանջվում եմ, որքան էլ փորձում եմ մի փոքր գոնե իմպրովիզ անել, սակայն չի ստացվում հարգելի հեռուստադիտող, հետաքրքիր գործիք է ջութակը, սակայն ես չկարողացա այն նվագել։ Եվ բարի լույսի ավարտին չենք մոռանում օրվա աֆորիզմը. Երաժշտությունը մեր կյանքի կարևոր մասն է և այն ուժ ունի մեզ ստիպելու տարբեր հույզեր զգալ։ Հաճախ լսեք լավ երաժշտություն, բարձրացեք ձեր տրամադրությունը և երաժշտության միջոցով անպայման դու կքանդեք բոլոր բացասական հույզերը, որը կա ձեր ներսում։ Մի տխրեք, հաճախ եղեք ուրախ, երջանիկ և երջանիկ դիմավորեք յուրաքանչյուր բարի լույս։ Այսօր նոյեմբերի 6-ն է, օրը 2-ի ձեզ մաղթում եմ հաճելի աշխատանքային շաբաթ։ Ես Երվան Մարիան եմ տաղավարից աշխատեցի ձեզ համար, թող յուրաքանչյուր առավոտ ձեր օրը սկսվի երաժշտության գեղեցիկ հնչյունների ներքո և լինեք բարի։ Այսքանով մենք ավարտում ենք մեր աշխատանքը, մենք կհանդիպենք վաղը 10:00-ին, չենք մոռանում, որ յուրաքանչյուր բարի լույսին միացնել հեռուստացույցը և դիտել Կոտայք TV-ին բարի լույս ծրագիրը։ Մնացեք բարյավ։